Եվ ուզում եմ շնորհավորել մեկնարկը ֆիլհարմոնիկի համար, ինձ թվում է այն բացառիկ շրջագայություններից մեկի կապակցությամբ, իր ծավալներով, իր մշակութային նշանակությամբ, նաև ինչու՞ չէ իր քաղաքական նշանակությամբ, այս շրջագայությունը ունի բացառիկ կարևորություն։ Գաղտնիք չէ, եւ կարծում եմ բոլորդ գիտեք, թե մշակութային դիվանագիտությունը ինչ հզոր զենք է յուրաքանչյուր պետության համար։ Ես կարծում եմ, որ սա շատ լուրջ մեկնարկ է լինելու եւ խթան հայ-չինական մշակութային հարաբերությունների զարգացման տեսակետից։ Կարծում եմ, իմաստ չկա խոսելու այն մասին, թե Չինաստանը որպես գերտերություն եւ աշխարհում ամենահզոր տնտեսությունն ունեցող պետություն, ինչպիսի կարևորություն է իրենից ներկայացնում մեզ համար, եւ սա իսկապես լավ առիթ է ներկայանալու չինացիներին, ու վստահեմ, որ այդ, եթե չեմ սխալվում, 10 համերգ 9 քաղաքներում հազարավոր, եթե չասեմ 100 հազարավոր չինացիներ ըստ էության առաջին անգամ են լսելու Հայաստան բառը։ Եվ վստահ եմ, որ այն էմոցիոնալ ներգործությունը, որ ունենալու է ֆիլհարմոնիկ նվագախումբը չինացիների վրա այս շրջագայության ընթացքում, ստիպելու է, մղելու է չինացիներին հետաքրքրվելու Հայաստանով, նաև պլանավորելու իրենց այցը Չինաստան, այսինքն մշակույթի այս ներգործության միջոցով բնականաբար մենք խթանելու ենք նաև զբոսաշրջային հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ մյուս տարի մենք ունենք, քանի որ նաև Հայաստանի մշակույթի օրեր Չինաստանում, ըստ էության մենք կարող ենք համարել այդ օրերի մեկնարկը, փայլուն մեկնարկը հենց այս շրջագայությունը, մասնավորաբար հունվարի 9-ին Պեկինում կայանալիք համերգը, եթե չեմ սխալվում, կարող ենք համարել հենց Հայաստանի մշակութային օրերի մեկնարկը, որը կունենա հետագա իր դրսևորումները եւ շարունակությունը տարվա ընթացքում։ Մի կարևոր բանի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել, իսկապես բացառիկ աջակցություն ունի, աննախադեպ ծավալների աջակցություն ունի նաև պետությունը այս շրջագայության կազմակերպման գործում, բայց շատ կարևոր է, որ սա ոչ թե մեր միայն զուտ նախաձեռնությունն է եւ ամբողջապես մեր ֆինանսավորմամբ է իրականանում, այլ հրավիրող կողմն է նախաձեռնում այս այցը, որը մի քանի անգամ բարձրացնում է շրջագայության կարևորությունը եւ միջազգային նշանակությունը։ Սա իսկապես զարգվում է, երբ հարթակները լավագույն չինական տրամադրվում է հենց հրավիրողների կողմից, շատ լուրջ ծախսեր են վերցրել իրենց վրա հենց հրավիրողները, սա նշանակում է, որ ֆիլհարմոնիկ նվագախմբի կարգավիճակը եւ միջազգային ընկալումը իսկապես ամենաբարձր մակարդակի վրա է։ Շատ շնորհակալություն, որ մեր պետությունը եւ մեր նախարարությունը կարողացավ հոգալ մեր ճանապարհածախսը, որպեսզի այս հյուրախաղերը հնարավոր դառնան։ Մեր հյուրախաղերը կազմակերպել է չինական ամենամեծ գործակալություններից մեկը, Ray Armstrong գործակալությունը, որը, եթե նայեք իրենց էջում, աշխարհի լավագույն նվագախմբերն են հրավիրում, հենց մեր ժամանակ էլ այլ նվագախմբեր էլ կան այնտեղ համաշխարհային, եւ համերգները լինելու են իսկապես Չինաստանի լավագույն դահլիճներում, Շանխայի ֆանտաստիկ դահլիճում միայն 2 համերգ ունենք, մնացած քաղաքներում 1-ական համերգ է, հետո Վուհանում ունենք համերգ, որ ես գիտեմ, որ ֆենոմենալ դահլիճ ունեն, 10 համերգներ են ընդհանուր առմամբ։ Մենք 3 լիարժեք ծրագիր ունենք Չինաստանում, որոնցից մեկի երկրորդ բաժնում հենց Շեհերազադեն պիտի հնչի, եւ մենք մտածեցինք, որ վաղուց Հայաստանում չենք կատարել Շեհերազադե, եւ ամեն ուզեցինք մեկ անգամ նվագենք այդ վճռական համերգներից առաջ, որտեղ 27-ին ու 28-ին հենց Շանխայում Շեհերազադե պետք է նվագենք։ Այսպես։ Իսկ այդ կոմպոզիտորներից Խաչատրյան։ Սպարտակ, Մասկարադ, բոլոր համերգներին կա, կամ Սպարտակ, կամ Մասկարադ։ Ունենք միայն այդ առումով շատ բան է, պատասխանատու է, գիտեք ինչի, որտեվ մենակատար ամեն համերգում չունենք, սովորաբար, որ մենակատար ես ունենում, համերգը շատ է թեթևանում օրկեստրի համար, որովհետև 2 բաժին անդադ ծանր ստեղծագործություններ նվագելը հեշտ չի, բայց մյուս կողմից այդ պատիվը ամեն նվագախմբի չեն տալիս, որտեվ հաճախ դրվում է մի հատ մենակատար, որ իրա վրա դահլիճը գա, չգիտեմ, հետաքրություն լինի, եւ այն, մեր համերգները հիմնականում
սիմֆոնիկ համերգներ են ծայրից ծայր, ամեն համերգում, ինչպես ասեցի, կա կամ Սպարտակ Սյուիտ Խաչատրյանի, կամ Մասկարադ Սյուիտ, նայած որ ծրագրում, և երկրորդ բաժիններում պետք է նվագենք, չէ, էլի շատ ստեղծագործություններ ունենք, երկրորդ բաժիններում պետք է նվագենք Շեհրազադե Չայկովսկի 5 կամ Պրակոֆիևի Ռոմեո Ջուլիետից մեծ սյուիտ 52 րոպեանոց, այսինքն շատ բարձ ծրագիր է, մենակատար ունենք կարծեմ 3-4 անգամ Մոցարտի կոնցերտը պետք է նվագի կլարնետի, որը որ հենց այդ գործակալությունը ինքն է որոշել, որ այդ համերգներում ինքը պետք է նվագի և Պեկինում էլ պետք է նվագի, բայց ընդհանուր առմամբ սիմֆոնիկ ծրագրեր են, մի կողմից ուրախ են, որ մեզ այդպես վստահել են, իսկ մյուս կողմից իհարկե ծանր է լինելու։ Մենք շատ շատ հետաքրքիր տարի ունեցանք, հիմա այսպես կդժվարանամ հիշեմ, բայց տեսեք, մենակ 3 օպերային պրոյեկտ ենք արել, օրինակ Օթելլոն իմ կարծիքով ծնցող մի բան էր, թե իր կազմով, թե իրեյությամբ, Երևանյան փառատոնը և ինչքան համերգներ ունեցանք, համագործակցությունը հիանալի է ստարի Երևանյան հեռանկարների հետ, հիանալի մենակատարներ ու համատեղ համերգներ ունեցանք, այսինքն և գլխավոր ձեռքբերումներից մեկը նա է, որ հիմնականում բոլոր համերգները լավ նվագեցինք, ունեցանք հրաշալի դիրիժորներ, ոնց որ Անդրեյ Բորեյկոն, Ալեքսանդր Լիբրայխը և հիմա շարնակվելու է փետրվարի առաջին համերգը արդեն Ջոն Նիլսոնի հետ է, շատ էլի հայտնի դիրիժորներ ենք ունենալու, այսինքն մեր հիմնական ես ունեմ մի հատ խնդիր, որը դրանից կարևոր ինձ համար չկա, նվագախմբի մակարդակը, ես ամեն օր դրանով մտնում եմ փորձի, դրանով դուրս եմ գալիս և գրեթե կարողացել եմ բոլորին համոզել, որ իրենք էլ այդպես մտածեն, նրանք էլ ովքեր դեռ գուցե իրանց համար առաջի խնդիրը չի դա, ստիպված անում են, ինձ համար դա է, իսկ այդ առումով մենք ձեռքբերում ունենք, որտեղ նվագախումբը շատ լավ է նվագում, այսօր եկեք լսեք, մենք մի նվագախումբ ունենք, որ ոչ մի նվագախմբի աշխարհի 91 հաշվով չի պարտվի։ Ես մի հատ բան ունեմ, որ այս նվագախումբը շատ բարձր տեղ տեսնեմ, իրականում ես հիմա Հայաստանում դրա համար եմ, որտեղ ես շատ եմ ուզում գնամ Գերմանիայում ապրեմ, անգեղծ ասում եմ, շատ եմ սիրում այդ երկիրը, չգիտեմ ինչու, ես այդ լեզվով խոսում եմ, ես այդ երկիրը սիրում եմ, այդ մենտալիտետը սիրում եմ, այնտեղ ես ինձ շատ լավ եմ զգում, չեմ ասում Հայաստանից գնամ ու վերջ, բայց ես գլխավոր նպատակը ունեմ, որ դարել է իմ կյանքի վերջին տարիների նպատակը, կոտրվում եմ, հուսահատվում եմ, մի պահ նորից ոգևորվում եմ, մի պահ նորից, բայց իմ նպատակը, որ սենց ես ուզում եմ ես օրկեստրը տեսնեմ աշխարհի լավագույն օրկեստրների մեջ, ու իրոք, եթե հիմա մենք թիկունք ունենանք, այդ ժամանակը շատ ու շատ մոտիկ է, շատ ու շատ, ես ստապ մարդ եմ էլ, են մարդկանցից չեմ են, որ լեզվով հաղթում են ամեն ինչ, բոլորից լավն են, և այն, ու ես անընդհատ հետևում եմ, ով ինչպես, ես հիմա էլ, ես հիվանդ չեմ, որ ասեմ մենք աշխարհում լավագույններից եք, այդպես չի, որտև այնպիսի նվագախմբեր կան, գիտեք, պատմական արդեն նշանակություն ունեցող անունները հիմա չեմ թվելու, շատ կան, մենք դեռ այդ լևելի վրա չենք, բայց մոտիկ ենք դրան, առաջ, որ ես այդ նվագախմբերը լսում էի, վախենում էի, որ երաժիշտ եմ դարձել, հիմա տենց չի, հիմա լսում եմ է, հա, բնական է, որ կոնցերտ Գեբաուի նվագախումբը մերից լավը պտի լինի, բայց քայլում ենք, մոտենում ենք, ձգտում ենք, աշխատում ենք, ու բաներ կա, որ շատ է լավ, արդեն մոտենում է, այդ եմ ուզում տեսնեմ, ես ճիշտ ասած իմ գլխավոր բանս դա է, որովհետև ես այս նվագախմբով ոչ հարուստ դարձա, ոչ, չգիտեմ, ոչ մի բան, բայց այս հոգեկան բավարարությունը, երբ որ իրենք լավ են նվագում, օրինակ ես գնում եմ ուրիշ նվագախմբի հետ համերգ եմ, չէ տալիս, ինչ-որ մի հատ լավ դահլիճում, լավ տեղում, ուրախանում եմ, հիանալի է, իհարկե դա պետք է, բայց երբեք այդ համերգներից այնքան չեմ ուրախանում, եթե հանկարծ մեր նվագախումբը մի օր լավ է նվագում,
ու ես ինքս իմ առաջ գիտեմ, որ իսկապես լավ ենք նվագել, որտեղ գիտեք, այդ ինքդ քո առաջը շատ վատ բան է դա, որտեղ դու կարաս սխապես բոլորին, բայց ոնց որ Օթելլոն ասում է, ինքդ քեզնից չես պահպի, այդ ես մեկ-մեկ լինում է, դե ես չեմ է թաքցնում ինձ, որ գալիս են, տեսնում են, գիտեն ես ինչ եմ մտածում այդ օրվա համերգից, ես բանա, ինչ-որ, այսինքն ինչ-որ բան մարդ չեմ էլի, որ ձևամ խաղամ, բայց լինում է դեպքեր, դա միշտ չի, բայց երբ որ դու իրոք զգում ես, որ ստացվեց, լավ նվագվեց, իսկական լավ նվագվեց, էլ են ստից լավ չէ, իսկական սենց լավ նվագվեց, այդ օրը երջանի կորա էլի դա, ու իմ ձգտումը Հայաստանում դա է, որ մենք ունենանք այդ նվագախումբը, ու որ մենք կարողանանք ապացուցենք այդ նվագախումբը այդ ֆորմատի մեջ, այս բառերը չեմ սիրում, բայց չգիտեմ ոնց ասեմ, այդ տեսակի մեջ ինչքան կարևոր կլինի նաև մեր պետության համար ու մեր ինքնության համար, ու ինչի՞ չէ, թող շատերն էլ հետո մեզնից օրինակ վերցնեն, իրանց ճյուղերն էլ բերեն այդ մակարդակի։ Դե պետությունը շատ բան անում է, շատ բան էլ դեռ կարող է անի։ Ես առաջի անգամ եմ լսում դրանից նման փոքր։ Չէ, դե հիմա այսքան տարի ով է պահել նվագախումբը, ինքը 95 տարեկան նվագախումբ է, եթե պետությունը այսպես կամ այնպես չաջակցեր, ինքը գոյություն չեր ունենա։ Ես երբեք չեմ ուրացել այն, ինչ որ անում են։ Ես գտնում եմ, որ դա այս կարգի նվագախումբ պահելու համար շատ փոքր միջոցներ են, բայց նաև մենք գիտենք, որ մեր պետությունը հիմա զարգացման էտապում է եւ այլն, բոլորս այդ հավատով սպասում ենք, որ ուրիշ Հայաստան պետք լինի, պետք ավելի, այնուամենայնիվ պետությունը գոնե որ նվագախումբը գոյատևի մի քիչ առաջ գնա, բան ինքը կող գնա, որ չլիներ չեր ստացվի, առանց պետության sense նվագախումբ չի լինում, ուրիշ որ ես զգտում եմ եւ խոսել եմ բոլորի հետ, եմ խոսել եւ մեր նախարարի հետ եմ խոսել եւ ինչի ոչ վարչապետին էլ եմ խնդրել, մի քիչ ուրիշ պայմաններ պետք լինի, որ ավելի աճի, բայց ուրանալ են ինչ որ պետությունը անում է, այն ինչ որ իմ քայլը անում է, այն ինչ որ առաջ են արել, այդ երբեք չի կարելի, ես դրա շնորհիվ նվագախումբը եղել է ու զարգացել է, ուրիշ որ մի քանի հոգի հիմա գան ասեն, հլա ասա ինչ է պետք այդ որ քո ասածը լինի, ես կասեմ, բայց ու նենց չի, որ ես նենց մի հատ վախենալու բան կասեմ, բոլորը կուշատապվեն, չէ, մի քիչ, չէ, ստեղ չեմ ասում, ես եթե թույլ տաք ընդամենը մի բան ավելացնեմ, ամենակարևոր բանը կարծում եմ գիտակցելն է սրա կարևորության, հա, այս կառույցի գործունեության կարևորության, որովհետև ազգերը քաղաքակրթական մշակութային անձնագրեր են ունենում, հա, դա կարող է լինել ֆիլհարմոնիկ նվագախումբը, կոնսերվատորիան, այլ համանման կառույցներ, որոնցով մենք ամենահեշտն ենք շփվում աշխարհի հետ եւ ամենանույն լեզվով ենք խոսում աշխարհի հետ։ Եվ հիմա ամենակարևորը, որ մենք գիտակցում ենք ֆիլհարմոնիկ նվագախմբի դերը այս պրոցեսում, մեր երկրի միջազգային դիրքավորման եւ ընդհանուր լեզվով աշխարհի հետ խոսելու պրոցեսում, եւ մայստրոյի հետ մենք շատ ենք խոսում հավելյալ միջոցներ գեներացնելու, պետական բյուջեն հնարավորության դեպքում վերանայելու կամ այլ կառույցներ գտնելու, որոնք պատրաստ կլինեն, այսինքն մենք այստեղ խնդիր ունենք անելու նաև մեկենասության ոլորտի կայացման, հովանավորչական ինստիտուտների կայացման, հովանավորի գիտակցության ու մտայնության փոփոխության, հիմա մենք այդ ուղությամբ մի քանի քայլեր ձեռնարկում ենք, բայց ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ մենք որպես ոլորտը համակարգող պետական մարմին իսկապես բարձր գնահատական ենք տալիս ֆիլհարմոնիկ նվագախմբին եւ անելու ենք հնարավոր ամեն ինչ, որ մայստրոն երբեք իր ինտոնացիայի մեջ հանկարծ այսպես հուսահատության բաներ չառաջանան, դա հաստատ, եւ դրա լավագույն կարծում եմ ապացույցներից մեկն այն է, որ մյուս տարի, եւ դա բնական է, որ այդպես պիտի լիներ, Բեթհովենի 250-ամյակին նվիրված միջոցառումների այսպես ասած գլխադասային կառույցը լինելու է ֆիլհարմոնիկ նվագախումբը, եւ սա նորից շատ հստակ ուղերձ է եվրոպական քաղաքակրթությանը, եվրոպական իրականությանը, որ մենք եվրոպական արժեքները կրող, պահպանող եւ տարածող ժողովուրդ ենք, եւ ոչ թե պիտի զարմացնենք Եվրոպային, ինչպես իմ գոհեկաներից մեկը փորձեց ասել, դե կարող ենք զարմացնել, մենք զարմացնելու խնդիր չունենք, եւ զարմացնելու ձգտումը գավառական ձգտում է, մենք ուզում ենք խոսել նույն լեզվով, եւ հենց այդ ենք ասել, որ մենք նույն
տրամաբանության մեջ ենք գոյատևում եւ ելի եմ ասում ֆիլհարմոնիկ նվագախումբը այստեղ առաջատարի դերում է։ Մենք պլանավորել ենք, ուրեմն գիտեք, Բեթովենի դաշնամուրային սոնատները դրանք ինչ են։ Մենք պլանավորել ենք 6 համերգ դաշնամուրային սոնատների, 3 համերգ թավջութակի եւ դաշնամուրի սոնատների, 3 համերգ ջութակի եւ դաշնամուրի սոնատների, 4 համերգ քարյակի, որ կան քարյակները նվագեն հատկապես այդ վերջի օպուսները, որ արդեն դրանք մեր օրերի երաժշտություն են։ Հույս ունենք, որ Բարադինը հաստատ է, հույս ունենք, որ Ռուբեն Ահարոնյանի ամյակը պիտի նշենք, իրանք պիտի գան, բայց պիտի խնդրենք, որ զուտ Բեթովեն նվագեն, հետո կգա Էմերսոն Կվարտետը, որ Բեթովենի ամենանեղ մասնագետն է, եւ Ստեփանը Հագենի անունը տվեց եւ այլն, կլինի, այսինքն թոփ քարյակ, որ ավել լավը չի լինում այդ մակարդակի։ 15 սիմֆոնիկ համերգներ են լինելու, բոլոր սիմֆոնիաները, բոլոր կոնցերտները, խորալ ֆանտազիան եւ այլն, եւ պատկերացրեք մի հատ էլ երգչախմբային համերգ, որտեղ Բեթովենը երգչախմբային գործեր ունի շատ, չէ, բայց իրանք շատ հետաքրքիր են եւ Բեթովեն են եւ երգչախմբային, սենց մեծ ծրագիր ա լինելու, մենք ամիջապես կիսվեցինք մեր պարոն Խզմալյանի հետ, կարծես թե մեր ծրագիրը հավանություն ստացավ, հիմա տեսնենք պիտի որ կարողանանք իսկապես աշխարի բոլոր տեղերին նույն մակարդակով նշել Բեթովենի ուրեմն 250-ամյակը եւ բանը ջութակի կոնցերտը Սերգեյ Խաչատրյանի հետ ենք անելու, նույնիսկ հավանական է, որ տրիպլ կոնցերտն էլ, այսինքն լինելու է, ա ամենը չի, լինելու է թոփ մակարդակ եւ բացման համերգը Ջոն Նելսոնն ա ղեկավարելու փետրվարի 21-ին, որը կարծեմ Բեթովենի 5-րդ սիմֆոնիան ա լինելու։